Warte, Georgian, es ist schon, wie man sich zu stellen Minecraft ist wieder. Und wenn du heute noch machst, um ihn kann mit dir als Kiarach heute noch mal es gerne zu geben. Gisht, ich muss gesehen, du kachel, bei der Spassung mit dir sehr groß gekabati. In dir kachel, wo du wieder so schat zahne der Aschara. Und wenn man es gerum kann, mir als schat kare vorban, wo du dich kann man als als Algorithm gom. Aber jetzt kann man sich nicht so gut machen, dass man sich nicht so gut machen kann. Man kann sich nicht so gut machen. Man kann sich nicht so gut machen. Man kann sich nicht so gut machen. Normal ist es, dass man sich nicht so gut machen kann. Man kann sich nicht so gut machen. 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 Man kann Almazban, denank, չէ, բայց ելի 5-ը դերքա, թե լա նորմալ 8-ամբ. Բայց եթե մտածում եք, թե այսքանով է սիդը ավարտվում, ա չէ, ես ձեզ դրա համար անիմաստ այսպես վիդեո չէի նկարի, դրա համար ստե պետք է այս ծառերի արանքում մի հատ բան գտնենք. Ա, երևի ես մասում չի, այն մյուս մասումը, ես մասերում. Հա, ուրեմն ստե կա մի հատ կանյոն. Կանյոնը խորը փոսն է, եթե չգիտեք։ Հայերեն ճողվածք։ Ուրեմն իջնում ենք ստե ու տեսնում ենք ամենահիասքանչ բանը։ Endy portal-ը, ավելի ճիշտ dungeon-ը։ Բայց ես չեմ հիշում որտեղ ենք մտնում, որ մի անգամից հայտնվում ենք այնտեղ։ Թե վերևն էր։ Լավ, բերեք ես մանգամ։ Տենակ ինչ եմ անում, հետո միանամ ձեզ։ Ժողովուրդ, տեսեք ինչ գտա, երբ որ փնտրում էի, ուրեմն ստե դանջա, այն սպավներները, բայց բագի պատճառով երկու դանջ հարված էլ են իրար, դրա համար ստե սպավներում բան չի հայտնվել, շատ հետաքրիր բան, ուրեմն ժողովուրդ զորով գտա այդ տեղը, ուրեմն հայտնում ենք ստե, մտնում ենք ստե, բարձանում ենք այս ճանապարով, ու թեքվում ենք սենց, գնում ենք ու արդեն ստեմ մեզ սպասումա Endy portal-ը, բայց մենք Endy portal-ի համար չենք եկել ստե, ես ձեզ մի հատ էլ թույն բան պետքա ցույց տամ, ինձ թվում արդեն շատերը հասկացան թե ինչ, նայեք ուշադիր ժորդ 1:17 մեզ ավելացրեր ամետիսներ են, հա, ես սիդը 1:17-ում աշխատելու մենակ, չնայած մյուսներում էր փորձեք, կարող աշխատեն, կոնկրետ չգիտեմ, ես 1:17 եմ խաղում, ուրեմն լավ, գալիս ենք Endy portal-ի մոտ, ու ստեղ սարքում ենք դժողքի portal, սարքում ենք դժողքի portal ու մտնում ներս, մի անգամից տեսեք, թե որտեղ ենք հայտնվում, հայտնվում ենք ածկի կրեպեստի վրա, ու մի անգամից մեր առջևումը գտնում ամենամեծ բաստիոնը Minecraft-ի պատմության մեջ, 3 բաստիոն կպել են իրար, շատ մեծ բաստիոն է դառնում, ստե պետքա սունդուկ էլ ելնել, վերեք նայենք, հա, բայց սունդուկում այդքան էլ լավ բաներ չկան, դե ինչ ժողովուրդ, հավաքում ենք լիքը լայքեր ու սիդը հայտնում է մեկնաբանությունում ու գրեք արժի ձեզ ցույց տալ ավելի հետաքրքիր սիդեր թե ոչ, իսկ այսօրվա համար այսքանը, շնորհակալություն, ստեսություն։